խորհրդակցության խոսքը լսենք, եթե կարող Շնորհակալ եմ։ Օրվա խորհրդի հետ կապված կասեի, որ այսօրը մեր պատմության, մեր հիշողության օրն է եւ մենք մեր հարգանքի տուրքն ենք մատուցել այդ նպատակի համար, վեհ նպատակի համար, իրենց կյանքը զոհաբերած մեր բոլոր հերոսների համար։ Ցավոք մենք այսօր նշում ենք այս տոնը Հայաստանի Հանրապետության տարածքում, սակայն տեղյակ եք, որ սա մշտապես եղել է եռատոն մեծ հայրենական պատերազմում տարած հաղթանակի հետ կապված, Շուշի ազատագրման հետ կապված եւ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի ստեղծման հետ կապված։ Մենք ստիպված ենք նաև այս օրակարգով առաջնորդվել եւ մեր պարտքն է մեր հարգանքի տուրքը մատուցել մեր հերոսներին։ Պարոն Շահրամանյան, ես կուզեի անդրադառնալ ձեր արձագանքը լսեի Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունների հետ կապված, մասնավորապես երեկ ասել է Ղարաբաղը մերը չի, չի էլ եղել, մինչդեռ մենք հիշում ենք, որ նա եկել էր Ստեփանակերտ եւ հայտարարում էր Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Այս երկու տարիների տարբերությամբ հայտարարությունների ձեր դիտարկումներն ինչպիսին են։ Եթե մարդիկ համարում են, որ Արցախը իրենց չէր, երևի ինչ որ ճշմարտություն դրա մեջ կա, որովհետև մենք էլ ենք համարում, որ այս պահվածքով, որը ցուցաբերում է գործող իշխանությունը, իհարկե Արցախը իրենցը չէր։ Եվ ես միայն այդպիսի հայտարարություններ չեմ լսում, տարբեր հայտարարություններ կան, որոնք շատ մեծ ցավով են ընդունվում մեր կողմից, մեր ժողովրդի կողմից։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ իրենք շատ արդյունավետ իշխանություն են եւ դուրս են բերել Հայաստանը այն ճիրաններից, որում հայտնվել է Արցախի շարժման արդյունքներում։ Ես ուզում եմ հասկանալ, թե ինչ է նշանակում արդյունավետ իշխանություն։ Արդյունավետ լինելու համար իշխանությունը պետք է ունենա ծրագիր, պետք է ունենա այդ ծրագիրը իրագործողներ եւ երևի հենց դա ի նկատի ունի Նիկոլ Փաշինյանը, երբ հայտարարում է, որ իրենք արդյունավետ իշխանություն են, որովհետեւ իրականացնում են այդպիսի ծրագիր առանց շեղվելու։ Պարոն Շահրամանյան, Փաշինյանը հաճախ ասում է, փախածներով չփորձեք ինձ մեղադրել, վերջին դեպքն էլ հա մետրոյում արցախցի կնոջ, հետո երբ որ լրագրողները նրան հարցնում են, ասում է ես ղեկավարությանը նկատի ունեմ։ Այս մեղադրանքներին ինչպես կպատասխանեք։ Ես առիթ եմ ունեցել հենց ստեղ լրագրողների հետ հանդիպման անդրադառնալ դրան, դրանից ավելացնելու բան չունեմ։ Ես անվանել եմ դրանք զառանցանքներ։ Պարոն Շահրամանյան, Փաշինյանը քարոզարշավ է իրականացնում «Տեր կանգնիր խաղաղությանը» լոզունգով, հայ մայկաների վրա խաղաղություն բառն է, իրենց ավտոբուսների վրա խաղաղությունը, օրակարգը այդպիսին է, եւ այսօր էլ մայիսի 9-ին անդրադառնալով նշել է, որ մայիսի 9-ը չի շնորհավորել, նշել է, որ մայիսի 9-ը նշում են Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղության պայմաններում։ Նախ նրա մասին, որ Ադրբեջանի հետ հնարավոր է խաղաղություն պահպանել, այդ երաշխավորությունը, այդ, չգիտեմ, զսպումը Ադրբեջանի կողմից կարելի է սպասել, ակնկալել, եւ երկրորդ ասում է, եթե ես չլինեմ, սեպտեմբերին աղետալի պատերազմ է լինելու, եթե հաստատված է խաղաղությունը, պարոն Շահրամանյան, ինչու պետք է լինի պատերազմ, եթե Ինձ թվում է, ձեր հարցերը դուք պետք է ուղղեք այդ խաղաղությունը բերողներին։ Մենք բազմաթիվ անգամ հայտարարել ենք, որ մենք դեմ չենք խաղաղությանը։ Ցանկացած գործողություն, որը տարածաշրջանում մեր հարևան երկրների հետ խաղաղություն կբերի, մենք կողմ ենք եւ նաեւ աջակցում ենք։ Բայց այլ հարց է, թե ինչպիսի որակի խաղաղություն ենք ունենալու եւ ինչ գնով, ինչի հաշվին, եւ եթե մենք լինելու ենք նվաստացած վիճակում այդ խաղաղության ընթացքում, սա եւս ընտրության հարց է, որը առաջիկա, ինձ թվում է, ընտրություններում այդ ընտրողները, ովքեր իրավունք ունեն ընտրել, պետք է իրենց կարծիքը արտահայտեն։ Այս պահի դրությամբ այդ խաղաղությունը ձեզ նվաստացած է։ Իրենց։ Իսկ դուք ո՞նց եք զգում, նվաստացած է։ Իհարկե նվաստացած է։ Եթե մենք չունենք մեր հայրենիքի մի մասը, եթե զավթված է, օկուպացված է Հայաստանի տարածքի մի մասը, ոնց կարելի ասել, որ դա արժանապատիվ խաղաղություն է, երբ որ Ադրբեջանի բանտերում ունենք գերիներ, ունենք հարյուրավոր անհայտ կորածներ, որոնց ճակատագիրը մինչև հիմա պարզ չի։ Եվ պետք է այդ ուղղությամբ աշխատանք իրականացվի, թե ոչ։ Թեև Նիկոլ Փաշինյանը ասում է, որ Արցախը Ադրբեջանին է, բայց մյուս կողմից էլ, այդ թվում նաև երեկ, հայտարարեց, որ իրենց կառավարության չափ որևէ մեկը չի արել Արցախի համար։ Ես շնորհակալ եմ այդ հարցի համար, կուզեի այդ հարցին անդրադառնալ ավելի մանրամասն, որովհետև տարբեր տեղերից ես լսում եմ, որ մեր հարկատուների հաշվին դուք այնտեղ ապրել եք, բարձր թոշակներ եք ստացել, աշխատավարձներ եք ստացել։ Այո, Հայաստանի Հանրապետությունը որպես Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավոր եւս աջակցություն ուներ ֆինանսական առումով եւ բոլոր առումներով, բայց դա չի նշանակում, որ մենք ձիրակերի նման այնտեղ նստած էինք եւ օգտվում էինք միայն Հայաստանի հարկատուների կողմից տրամադրված կամ պետբյուջեի կողմից տրամադրված գումարների։ Առաջինը, այդ գումարները տրամադրվել են որպես միջպետական վարկ։ Դուք տեղյակ եք, որ Արցախի Հանրապետությունը չուներ մաքսային սահման Հայաստանի Հանրապետության հետ եւ բոլոր եւ չուներ մաքսային ծառայություն, եւ այդ ուղղությամբ բոլոր հարկերը վճարվում են Հայաստանի Հանրապետության պետբյուջե։ Ինչ Արցախից դուրս էր գալիս, ինչ Արցախ մտնում էր, միակ ճանապարհը Հայաստանի Հանրապետության միջոցով է, եւ բավականին մեծ հարկեր էր կուտակվում Հայաստանի Հանրապետության պետբյուջե։ Մենք ունեինք հանքարդյունաբերություն, ունեինք գյուղատնտեսություն, տարբեր արտադրություններ, որոնք դուրսբերման եւ ներմուծման ընթացքում այդ հարկերը գեներացվում են Հայաստանի Հանրապետության պետբյուջե, որից մի մասը եւ վճարում էր որպես միջպետական վարկ։ Բացի դրանից, Արցախը Հայաստանի համար վահան է եղել։ Եւ պարզ է, որ պետք է ամեն ինչ անել, որ այդ վահանը լինի ամուր։ Եւ ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ առաջի հարվածը հենց արցախցիներն են վերցրել իրենց վրա։ Մինչեւ 2023 թվականը ցանկացած 10 տարեկան երեխա երեք լայնածավալ պատերազմ է տեսել։ Ոնց կարելի ասել, որ մենք այնտեղ ձեզ պահել ենք, դուք դեռ լավ ապրել եք, դա իրականությանը ընդհանրապես չի համապատասխանում։ Այ այսօր այս վահանի ֆոնին, Արցախի ֆոնին, հա, Կոռնիձորից եթե չեմ սխալվում, նկարվելու համար Արցախի քաղաքացիներին բերման են, հա, ԱԱՑ, չեմ սխալվում։ Այո։ Ինչ Սա այսօրվա իշխանության քաղաքականության արդյունքն է։ Ուրիշ բան չկա, մի փնտրեք։ Պարոն Շահրամանյան, այն նույն ելույթում, որտեղ ասում է Արցախը ինչով է մերը, պնդում է անում, որ այնտեղ մանկապարտեզ է կառուցվել, դպրոց է կառուցվել, գործարան է կառուցվել, այ այս պնդմանը դուք ինչպես կմեկնաբանեք։ Կառուցվել, թե չի կառուցվել։ Կառուցել, ասում է, ինչով էր Արցախը մերը, այնտեղ կառուցվել են, ու շեշտում էր, ինչեր կառուցվել են, թե չեն կառուցվել։ Իհարկե կառուցվել են եւ մանկապարտեզներ, եւ դպրոցներ, եւ գործարաններ, ամեն ինչ կառուցվում էր։ Եւ ես ձեզ ասեմ, որ պետական համակարգը ոչ պակաս էր պետական համակարգից, որը գործում է այսօր Հայաստանի Հանրապետությունը։ Պարոն Շահրամանյան, մեկ իրավական հարց էլի, որքան հիշում եմ, քննչական կոմիտեում ձեր հետ կապված կամ ձեր մասնակցությամբ քրեական վարույթներ կան, դա ինչ որ ելք ունեցավ, եթե ճիշտ եմ հիշում, եթե չէ ինձ ուղղեք, վկայի կարգավիճակով հարցաքննվել էիք, մեկ գործը կարծեմ Սամվել Բաբայանի դիմումի հիման վրա է եղել, այս քրեական նախաձեռնությունների ելքը ինչպիսին է։ Ես տեղյակ չեմ, ում դիմումի հիման վրա են տարբեր քրեական գործեր հարուցվել, հնարավոր է նաև ըստ փաստի առթիվ են հարուցվել։ Ինձ տարբեր քրեական գործերի շրջանակներում հրավիրել են որպես վկա ցուցմունք տալու, ես երբևիցե չեմ հրաժարվել եւ կարգավիճակս չի փոխվել։ Վերջին ամիսներին, ես հիշում եմ մի քանի ամիս առաջ ակտիվ իրար վրա այսպես հրավիրում են, հա, բայց վերջին ամիսներին այդ ակտիվությունը ցուցաբերում է նախաքննական Ակտիվությունը կապված է քննիչների ցանկությունից։ Երբ ցանկանում են, ցանկություն ունեն, ես պատրաստ եմ հանդիպել իրենց հետ, որևէ տեղ կաշկանդվածություն չունեմ։ Մեկ ճշտող հարց էլ, հա, Արցախի ներկայացուցչության շենքի ճակատագիրի վերջո ինչ եղավ, նախորդ անգամ երբ այստեղ հանդիպեցինք, հարց ուղղեցի, ասացիք մայիսին է, հա, լինելու։ Ինչ փուլում է եւ ի վերջո փորձում է խլել շենքը։ Գիտեք, ես կընդհանրացնեմ ձեր հարցը։ Այստեղ առանձին ներկայացուցչության շենքի հետ կամ այլ համակարգի հետ կապված հարց չի։ Այստեղ ընդհանուր այդ քաղաքականության հարցն է, որը տարվում է Արցախի եւ արցախցիների հանդեպ։ Ես կուզենայի նաեւ օգտվելով առիթից դիմել Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր առաջիկա ընտրություններում կիրականացնեն իրենց ընտրությունը եւ կընտրեն այն քաղաքական ուժը, որի հետ կշարունակեն ճանապարհը։ Եւ դրանից է կախված, թե արցախյան շարժումը կշարունակվի, չի շարունակվի, եւ այդպիսի հենց հարց դրված է գործող իշխանության կողմից։ Եւ ինձ թվում է, այդ ընտրություններում մենք կունենանք հստակություն այդ հարցերում։ Ինչ դիրքորոշում ունեք ընտրությունների այս փուլում, արդյոք սատարում եք ինչ-որ ուժի։ Այո, ես դիրքորոշում ունեմ, որը այս պահի դրությամբ ճիշտ չեմ համարում ասել, հաշվի առնելով, որ ես համաձայն Հայաստանի կառավարության կողմից ընդունված որոշմանը չեմ հանդիսանում Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բայց արցախցիներին պետք չի ուղղորդել, թե որ քաղաքական ուժին ընտրեն։ Իրենք շատ լավ գիտեն, որ քաղաքական ուժին չպետք է ընտրեն։ Բայց բոլոր դրանով անձնագրերի խնդիր ունեն, չէ՞, պարոն Շահրամանյան, կեսից ավելին չէ ստացել դեռ քաշքշվում։ Քիչ մասն է, որ ստացել են քաղաքացիություն, եւ ովքեր որ ստացել են, կօգտվեն այդ ընտրության իրավունքից։ Շնորհակալ եմ ձեզ։